Հեռանկարի տաղավարում է սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը, շնորհակալություն պարոն Գրիգորյան։ Սկսենք երևի ամենակարևոր հարցից. ինչպես է սահմանադրական դատարանն իր ներկայիս կազմով խանգարում Հայաստանի ժողովրդավարական զարգացմանը, եթե գտնում եք, որ դա այդպես է։ Ես այս կապակցությու պարտահայտվելիս նշել եմ, որ սահմանադրական դատարանը իր ներկայիս կազմով ունի ճգնաժամ, և այդ ճգնաժամը երկու դրսևորում ունի, դա դեմոկրատական լեգիտիմության ճգնաժամն է և կազմի սահմանադրականության։ Կազմի սահմանադրականության մասին խոսել եմ, դա մասնավորապես 213-րդ հոդվածի այնպիսի տարածական մեկնաբանությունն է, որը կամայականությունների առիթ է հանդիսացել, որը և դատարանը էլ ավելի խորացրել է այս ճգնաժամ մեջ, ինչպես նաև ներդատարանական հավասարության խախտումը, երբ սահմանադրական դատարանի կազմի մեջ եղած անդամներից մի քանիսը, անդամների մի մասը պաշտոնավարում են ավելի երկար ժամկետներով, քան մյուսները, չնայած նրանք բոլորը կիսում են նույն պատասխանատվությունը և հավասարապես պատասխանատու են դատարանի որոշումների կայացման և արդարադատության իրականացման համար, ինչպես նաև կազմի սահմանադրականության այնպիսի դրսևորում, ինչպիսին է 213 հոդվածի ծնունդը ընդհանրապես, բայց սա արդեն դեմոկրատական լեգիտիմության հարցին է վերաբերվում։ Դեմոկրատական լեգիտիմություն ասելով էլ ես մի հրապարակում էի արել, այնտեղ գրավոր շարադրել էի, թե որոնք են հարցերը, որոնց պատասխաններով հնարավոր է դա պարզել։ Բարձրագույն դատական ացիաններին բացի իրավականության, այսինքն սահմանադրականության պահանջից, առաջադրվում է նաև դրա ձևավորման և գործունեության դեմոկրատականության պահանջը, նամանավանդ են ացիաններին, որոնք պատասխանատու են դեմոկրատիայի պաշտպանության համար, ժողովրդավարության պաշտպանության համար, և մասնավորապես իմ խորին համոզմամբ սահմանադրական դատարան է իր ներկայիս անդամների կազմով դեմոկրատական լեգիտիմության որևէ պահանջի չի համապատասխանում, նախ և առաջ այն մասով, որ գերակշիռ մասով ենտեղ նշանակված անդամները չեն նշանակվել այն պետական մարմինների կողմից, որոնք անառարկելիորեն ներկայացնում էին ժողովրդի կամքը, այսինքն նրանց ձևավորումը ժողովրդի կողմից կամքի ազատ արտահայտությամբ իրականացված ընտրություններում միջոցով է եղել, և երկրորդը, որ նրանք իրենց գործունեության ողջ ընթացքում թույլ են տվել այնպիսի սխալներ, որոնք ամենամեղմ ձևակերպամբ սխալներ են, և իմ համոզմամբ դրանք հակադեմոկրատական դրսևորումներ են եղել։ Եվ ի վերջո մեր ելակետը, իմ ելակետը 2018 թվականի ապրիլի հեղափոխությունն է, որը պատասխան է նաև այս սահմանադրական դատարանի կազմի սահմանադրականությանը, այսինքն երբ որ քաղաքացին իր իշխանությունը, իր ընտրական ամենա իր առաջնային քաղաքական իրավունքը պետության իշխանություն ձևավորելու կոնկրետ դեպքում մարմիններից խորհրդարանական հանրապետության դեպքում ազգային ժողովի պատգամավորը ընտրելու իրավունքը տեղամասում քվեի միջոցով իրացնելու հնարավորությունից զուրկ դուրս է գալիս փողոցներում իր պետության իշխանությունը ձևավորելու սահմանադրական իրավունքը ձևավորելու հարցում, իսկ այդ տեղամասում իր քվեի միջոցով իր ընտրական ազատ ընտրության իրավունքը իրականացնելու իրականացնելը պաշտպանող առաջնային ացիանը մեծ հաշվով ընդհանրական վերցած ժողովրդավարության պաշտպանացիան հենց սահմանադրական դատարան, այսինքն քաղաքացիների վերաբերմունքը հենց իր ուղիղ վերաբերմունքն է նաև սահմանադրական դատարանի նկատմամբ, դա այդպես խնդիր է այնտեղ միայն գործադիր իշխանության չէր վերաբերում։ Ես և երևի հեռուստատողներից շատերը, հա, լեգիտիմությունը ինչպես են հասկանում, եթե մարդ օրինակ չի ընտրվել նախագահ, բայց իրեն հրճակել է նախագահ, կամ չի ընտրվել պատգամավոր, բայց իրեն հրճակել է պատգամավոր, այդ դեպքում մենք ասում ենք, որ նա լեգիտիմ չի, հիմա մենք կարող ենք ասել, որ այս 7 հոգին դարձել են սահմանադրական դատարանի անդամ օրենքի խախտումով։ Ես երբ որ խոսում եմ, դա սահմանադրականություն, իրավականության հիմքն է, դուք նշում եք իրավականության հիմքը, ոչ, ես ասում եմ 2018 թվականի ապրիլի 9-ից այս կողմ նրանց պաշտոնավարումը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում չունի սահմանադրական հիմք, այսինքն 213-րդ հոդվածը չէր կարող մեկնաբանվել այնպես, որ սահմանադրական դատարանի դատավորների մի մասը կարող էին պաշտոնավարել ցմա, իսկ մյուս մասը նոր ընթացակարգով, բոլորովին տարբերվող ընթացակարգով, քան մինչև 2018 թվականի ապրիլի 9-ը նշանակված անդամները, ընտրվեին դատավորներ և պաշտոնավարեին կոնկրետ ժամկետով, որը էականորեն տարբերվում էր նախորդ ժամկետից։
Բայց այս ամենից բացի, պարոն Աբրահամյան, այստեղ շատ կարևոր ասպեկտ կա։ Մենք երբ որ խոսում ենք սրա մասին, այնպեսի տպավորությունը, որ մենք այսպես ֆորմալ հիմքերը գերադասեցնում ենք բովանդակայինի։ Եկ խոսենք բովանդակայինի մասին։ 2013 հոդվածը որտեղից է առաջացել։ Ընդհանրապես այն ինչ հոդված է, ինչպես է կապված։ Եկեք հիշենք 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների ողջ ընթացքը։ Սահմանադրության փոփոխությունների ողջ ընթացքը։ Ինչ էր առաջարկվում Հայաստանի ժողովրդին որպես սահմանադրության նախագիծ։ Ի թիվս բազում փոփոխությունների առաջարկվեց նաև սահմանադրական դատարանի մի մոդել։ Եվ այդ սահմանադրական դատարանի մոդելի առաջարկով, այսպես առանց ջանք խնայելու, քարոզվում էր, որ սա լավագույն մոդելն է, ամենաօպտիմալ մոդելն է, եւ Հայաստանին համապատասխանող մոդելն է, եւ սա պարլամենտական հանրապետության գործունեության ընթացքում ամենաարդյունավետ մոդելն է լինելու։ Այսինքն էականորեն նոր մոդելի սահմանադրական դատարան էր առաջարկվում Հայաստան։ Եվ երբ որ դու էականորեն նոր մոդելի սահմանադրական դատարան ես առաջարկում, այստեղ հարց է առաջանում, երբ որ սահմանադրական դատարանի անդամների 100% է մինչև այդ պահը, մինչև ուժի մեջ կմտնես, մինչև սահմանադրական ուժի մեջ կմտնես 2015 թվականի փոփոխություններով սահմանադրություն։ Եվ որ 100% նշանակված են մի ընթացակարգով, որը ոչ մի կերպ չի համապատասխանում 2015 թվականի ընթացակարգին։ Նշանակված են մարմինների կողմից, որոնց կողմից որոշումների կայացումը ինքնին այնքան այն աստիճանի հարցականի տակ էր, որ պետության մոդելը փոփոխվել։ Ես ուզում եմ հիշեցնեմ հեռուստադիտողին, որ կիսանախագահական համակարգի հիմնական քննադատություններից մեկը, որը նստեց որպես սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն, հետևյալն էր, որ երբ հանրապետության նախագահը, որը այն նույն կուսակցությունից է, ինչ մեծամասնություն ունեցող, ինչ այն կուսակցությունից է, որը մեծամասնություն ունի հանրապետության ազգային ժողովում, ավտոմատ իր ձեռքում է կենտրոնացնում նաև ազգային ժողովի նկատմամբ ազդեցությունը և իշխանությունը։ Այսինքն ամբողջությամբ քննադատված մի մոդելով նշանակված դատական ողջ կազմը ինչ նպատակ պիտի ունենար՝ պահել բացարձակապես նոր մոդելի դատարանի դեպքում։ Քաղաքացիները լիուլի իրավունք ունեն մտածելու և ենթադրելու, որ այս ողջ ընթացքում սահմանադրական փոփոխությունների, այդ արմատական փոփոխությունների, ես կասեմ, ընդ որում արմատական բացասական իմաստով շատ դեպքերում, այսինքն բազմաթիվ սահմանադրական իրավունքների պաշտպանության ստանդարտ է նվազեցվել, ժողովրդավարական ինստիտուտները էականորեն սեղմվել են իրենց գործունեության մեջ, և ընդհանրապես Հայաստանը որոշակի պարբերականությամբ կիսով չափ զրկվել է ընտրություն անցկացնելու։ Եկեք դուք հիշում եք, նախկինում և նախագահը, և պարլամենտը առաջնային մանդատով էին օժտված, և քաղաքացու քվեով էին ձևավորվում։ Եվ հիմնական քննադատություններից մեկն էլ այն էր, որ նախագահական ընտրություններից հետո ներքաղաքական ցնցումներ էին լինում։ Սա փարիսեցիական բնդում էր իրականում ներքաղաքական։ Դուք կողմ եք, որ նախագահական համակարգ լինի։ Ոչ, խնդիրը դա չի, ես դա չեմ ասում։ Ես ասում եմ, որ այս և ժողովրդավարական մեխանիզմների և հնարավորությունների սղման և անհատական իրավունքների և ազատությունների պաշտպանության ստանդարտի նվազեցման ընթացքով գնացող սահմանադրական այս ողջ փոփոխությունների ընթացքում անփոփոխ մնաց միայն կազմը սահմանադրական դատարանի, որը պիտի պաշտոնավարեր ցմա։ Եվ քաղաքացին լիուլի իրավունք ունի մտածելու, որ դա նրանց լռության գինն էր։ Սահմանադրական դատարանը իր անդամների կազմով պիտի լիներ առաջին բարձրաձայնողը սահմանադրական իրավունքների և ազատությունների ստանդարտների նվազեցման և ժողովրդավարական ընթացակարգերի և առհասարակ ժողովրդավարական այդ մոդելի։ Նրանք իրավունք ունեին այդպիսի բաներ ասելու։ Եթե դուք նայեք, որ սահմանադրական դատարանի օրինակ նախագահը անմիջականորեն ներգրավված է եղել սահմանադրական փոփոխությունների մասնագիտական հանձնաժողովի կազմում և լայնորեն քարոզչությանը մասնակցել, եթե դուք նայեք, որ սահմանադրական դատարանի, եթե ստուգեք, տեսնեք, որ սահմանադրական դատարանի որոշ անդամներ իրենց հրապարակային հայտարարություններում բացառապես վերաբերել են, խոսել են իրենց սահմանադրական դատարանի վերաբերյալ կատարվող փոփոխություններն, ընդ որում սահմանադրական դատարանի նախագահին, սահմանադրական դատարանի դատավորների կողմից ընտրվելու հարցին, այստեղ որևէ արգելք չեք տեսնի, որ սահմանադրական դատարանի դատավորները կարող էին արտահայտել։ Եթե սահմանադրական դատարանի նախագահը կարող է լայնորեն քարոզ իրականացնել և սահմանադրական փոփոխություններ քարոզել, ընդհուպ մինչև քննադատելով գործող սահմանադրությունը, այն սահմանադրությունը, որի պաշտպանություն
որի գերակայությունը ապահովելու համար երթում են տվել բոլոր սահմանադրական դատարանի անդամները, այստեղ ոչ ոք չի կարող պաշտպանվել նրանով, որ ինքը չէր կարող այդ արտահայտվելու ազատությունն ունենալ։ Այդ արտահայտվելու ազատությունը նրանք ունեին բոլորը, եւ ի տարբերություն իրանց, երբ սահմանադրական դատարանի նախագահ օգտվում էր իր այդ արտահայտվելու ազատությունից, նա չի կարող վկայակոչել սահմանադրական դատարանի սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի անդամ լինելու իր կարգավիճակ, որտեղ այնտեղ նա գտնվում էր նախագահի հրամանագրով։ Նախագահը չի իր հրամանագրով որոշում այս կամ այն սահմանադրական դատարանի անդամի արտահայտվելու ազատության շրջանակը։ Եվ ի վերջո մենք խոսում ենք այնպիսի եական խնդիրների մասին, պարոն Աբրահամյան, ինչպիսին օրինակ ժողովրդավարության մակարդակի նվազեցումն է։ Տոտալ քննադատության տակ էր հայտնվել այն իրողությունը, որ Հայաստանում անտեղի երկու ընտրություն է իրականացնում նույն պարբերականության, նույն ժամանակահատվածում, երբ որ կարող էր եւ մեկ ընտրությունով խնդիրը լուծվել։ Դա որպես պատմաբան էր ներկայացում։ Դրա համար էլ փոփոխվեց, դա որպես քննադատելի առարկա էր, բայց ես ընդամենը մեկը նշեցի, ես ավելի կարևորեմ որոշ անհատական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության ստանդարտի նվազեցումը, որ յուրաքանչյուր դատավորի համար սահմանադրության գերակայությունը ապահովելու հարցում առաջնային խնդիր է։ Այսինքն, եւ ի վերջո, ամենակարևորը, պարոն Աբրահամյան, 2015 թվականի սահմանադրության փոփոխությունների հանրակվեն, որի արդյունքներով կայացած որոշման վիճարկման ընթացակարգը այդպես էլ բացարձակ անպտուղ մնաց եւ հավերժ կասկածի տակ պահեցին սահմանադրության ընդունման օրինականությունը, ինչը լրջագույն խնդիր է սահմանադրականության հաստատման եւ մշակույթի հաստատման հարցում։ Դուք ասում եք, որ սահմանադրական դատարանը իր գործունեության ընթացքում ընդունել է ապօրինի որոշումներ։ Եթե այդպիսի որոշումները ընդունել, ապա ճիշտ չէր քննել այդ որոշումները եւ հետեւություններ անել իրավական առումով։ Ես ասում եմ, որ իր գործունեության ընթացքում սահմանադրական դատարանի ընդունած որոշումները ծանր հետևանքներ են առաջացրել ժողովրդավարության եւ մարդու իրավունքների ազատությունների պաշտպանության համար։ Բայց դրանք օրինական են։ Դրանք կայացված որոշումներ են, ես դրանց օրինականության ու անօրինականության վերաբերյալ դիրքորոշում չեմ արտա։ Այնքանով, որքանով որ դրանք իրենց բնույթով եղել են հակաժողովրդավարական, դրանք չեն կարող սահմանադրական համարվել առհասարակ։ Ես ինքս դրանք հակասահմանադրական եմ համարում։ Մասնավորապես 2003 թվականի ընտրողների ստորագրված ցուցակների գաղտնիացման մասին որոշումը դա անդառնալի վնաս է հասցրել Հայաստանում ժողովրդավարությանը եւ ազատ ընտրության իրավունքին։ Պետք չի դա քննել հիմա։ Ոչ ոք չի կարող դրանք քննել։ Ոչ ոք չի կարող սահմանադրական դատարանի որոշումը։ Այս է այդ պատճառը, որ սահմանադրական դատարանը որպես բարձրագույն դատարան իր որոշումների վերջնական լինելու բերումով չպիտի բավարարի միայն իր կազմավորման եւ գործունեության օրինականության կոնկրետ դեպքում սահմանադրականության պահանջը, նա պիտի բավարարի նաև դեմոկրատական լեգիտիմության պահանջը, որտեղ նա վերջին ացյանն է եւ վերջին հաշվով դեմոկրատիայի պաշտպանության վերջին ացյանն է։ Այսինքն, ոչ դեմոկրատական ընթացակարգերով եւ հակադեմոկրատական վարքով դուք չեք կարող ունենալ բարձրագույն դատական ացյան, որը պիտի պաշտպանի երկու հիմնասյուները պետության՝ ժողովրդավարական որակի, ժողովրդավարությունի ազատ ընտրության իրավունքը, ինչպես եւ քաղաքացիների մնացած այլ հիմնական իրավունքներն ու ազատությունները։ Այնպես որ, ինչպես ասացի, դուք ասացիք, որ հասարակությունը չի ընդունում, չի վստահում սահմանադրական դատարանին, հասարակությունը չեր վստահում նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովին, ՀԿՑ-ին, դատախազությանը, ոստիկանության, բայց երբ որ նրանք սկսեցին անել այն, ինչ դուր է գալիս ժողովրդի վստահությունը վայելող գործադիր իշխանությանը, նրանք այլևս այդ հարվածների տակ չեն ընկնում, նրանք այլևս վստահելի են դարձել։ Միայն սահմանադրական դատարանն է անվստահելի հիմա։ Տեսեք, այստեղ մեր մանկության ժամանակների մուլտֆիլմ կա, Հոստատար Պեչկինը, երբ որ ասում է, գիտեք ես ինչու էի վատ, որովհետև ես հեծանիվ չունեմ, հիմա ես հեծանիվ ունեմ, հիմա ես դատարանի հետ կապված պատմությունը դրան է նմանվում, ասում են, գիտեք այն ժամանակ այլ էր, դրա համար էինք մենք վատ, հիմա հնարավորություն կա եւ կարող ենք աշխատել, կներեք։ Անձրևանոցը ձեզ պետք է անձրևից պաշտպանվելու համար, չոր եղանակին անձրևանոցը ձեզ պետք չի, երբ որ ասում են, որ այդ անձրևանոցով հնարավոր չի անձրևից պաշտպանվել, շատ անտրամաբանական է այն պատասխանը, բայց տեսեք, չոր ժամանակ դուք չեք կարող թրջվել ընդհանրապես։ Սահմանադրական դատարանը պետք է պետությանը ճգնաժամային իրավիճակներում ժողովրդավարության եւ անհատական իրավունքների ազատության պաշտպանության համար սահմանադրության գերակայությունը ապահովելու իր
հիմնական սահմանադրական առաքելությունը իրականացնելով։ Երբ որ ճգնաժամային իրավիճակներից դուրս այն այս կամ այն դրական քայլերն է, այս կամ այն դրական գործունեության նշանները ցույց տալիս, այն ժամանակ, երբ որ ճգնաժամային իրավիճակում ոչ միայն ոչ մի կերպ չի պաշտպանել այդ ամենը, այլ շատ ժամանակ շատ վտանգավոր սխեմաների հենց ինքն է ճարտարապետն ու հիմնադիրը եղել, ներողություն, սա արդեն պետական մտածողությունից զուրկ մարդու մոտեցում պիտի լինի, որ ասել, որ գիտեք, հիմա արդեն ժամանակներն անցել են փոխվել։ Եվ հետո մենք դա միայն սահմանադրական դատարանն է վերաբերում, թե նաև ասենք դատախազությանը։ Հատկապես սահմանադրական դատան։ Եվ այդ քննադատությանը ես նույնպես հանդիպել եմ մամուլում, երբ որ ասում են, որ օրինակ ազգային անվտանգության ծառայությունը նմանապես քնչական մարմինները, ոստիկանությունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Պարոն Աբրամյան, իրավաբանը չի կարող նման մոտեցում ունենալ, քաղաքական գործիչը չի կարող նման մոտեցում ունենալ, քաղաքագետը չի կարող ունենալ։ Ես հնարավոր համարում եմ մնացած հասարակագիտական կամ այլ մասնագիտություն կամ մասնագիտություն չունեցող մարդկանց կողմից նման մոտեցում, և բացատրեմ ինչու։ Ես չեմ ասում, որ գործադիր իշխանության կամ դատական այլացանները չպետք է վերափոխումների փուլ անցնեն և ամբողջությամբ տրանսֆորմացվեն դեպի ժողովրդավարական պետության ինստիտուտներ։ Ես վստահ եմ, որ դա պիտի լինի և դա ինչքան շուտ լինի անգամ, բայց այս ողջ շարքում առաջնայինը սահմանադրական դատարանը։ Ես կրկնում եմ, սահմանադրական դատարանը, իրականում, եթե դուք ուզում եք իմանալ սահմանադրության այն բովանդակային վերլուծությունը, գործող սահմանադրության բովանդակային վերլուծությամբ իշխանության մարմինների, բարձրագույն մարմինների շարքում ամենապատասխանատու և պետության համար առանցքային դերակատարությունը վերապահված է առաջին հերթին սահմանադրական դատարանին։ Առաջին հերթին սահմանադրական դատարանին։ Եվ այս սահմանադրական դատարանի դերակատարությունը դրսևորվում է օրենսդիր և գործադիր իշխանության մարմինների իր տարբեր լիազորությունների իրականացմամբ վերահսկողական և հակակշիռ լինելու գործունեության մեջ։ Սահմանադրական դատարան չունենալու պայմաններում, ես համարում եմ, որ սահմանադրական դատարան որպես այդպիսին Հայաստանը չունի, որովհետև այն ինչ որ անվանվում է դատարան չի համապատասխանում դեմոկրատական լեգիտիմության, սահմանադրական լեգիտիմության պահանջներին, չունենալու դեպքում պետության մեջ իշխանության իրականացման առանցքային գործառույթը ամբողջությամբ ձևախեղված է։ Այսինքն, եթե իշխանությունը պատկանում է ժողովրդին և ժողովրդը ի վիճակի չէ իշխանությունը իրականացնել ազատ ընտրությունների և հանրակրվեների միջոցով կամ ևս մեկ այլ միջոց, պետական և տեղական ինքնակառավարման ազատ ընտրությունների և հանրակրվեների միջոցով, ներողություն, ինչ պետության, պետական կազմակերպվածության և պետականության մասին կարող է խոսք։ Հիմա կարողանում է, չէ՞։ Հիմա կարողացել է, այսինքն ժողովրդը հիմա կարողացել է իր իշխանությունը 2018 թվականի դեկտեմբերին կարողացել է, այսինքն սա անցանք Հայաստանի Հանրապետ ներողություն, ոչ, սա շատ կարևոր հարց է, Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի դեկտեմբերին տեղի են ունեցել ընտրություններ, ազատ ընտրություններ, այնքանով, որքանով որևէ մասնակցի կողմից որևէ բողոքարկման գործողություն չկա։ Ընդ որում, սա լավագույն գնահատականն է նույնիսկ այն քաղաքական ուժերի կողմից, որոնց իշխանավարման ժամանակահատվածում ձևավորվել է սահմանադրական դատարանի անդամների կազմի մեծամասնությունը։ Այդ ընտրությունները մեծ բարեբախտություն են եղել Հայաստանի համար, և դրանք չեն բողոքարկվել սահմանադրական դատարան։ Սա ընտրական վեճեր, ընտրությունների արդյունքում կայացված որոշումների հետ կապված վեճերով վերջնական խոսքը պատկանում է սահմանադրական դատարանին։ Եվ երբ որ պետությունը չունի սահմանադրականության և դեմոկրատական լեգիտիմության պահանջներին բավարարող սահմանադրական դատարան, նշանակում է դուք չես կարող գնալ ընտրությունների։ Կրկին, անձրևանոցի պատմությունը, դուք երբեք չգիտեք երբ է գալու անձրևը, դուք միշտ պիտի այն ունենաք։ Եվ այսօրվա դրությամբ արդյոք Հայաստանը այսօր կարող է ընտրություններ անցկացնել, հանրակրվեներ անցկացնել։ Իմ խորին համոզմամբ սա լրջագույն և խնդրահարույց հարց է։ Վերջնական ացյանը, որտեղ բողոքարկվելու է այդ ընտրությունների և հանրակրվեների արդյունքում կայացված որոշումը, սահմանադրական դատարանն է։ Պարզ հարց տամ ձեզ, դուք վստահում եք սահմանադրական դատարանի կազմին։ Վերջացավ։ Սա ամենապարզ մոտեցումն է։ Կներեք, երբ ես ձեզ հարցեցի, դուք վստահում եք սահմանադրական դատարանի այն կազմին, որ այսօր պետք է որոշում կայացնի նման հարցերով, սահմանադրական ճգնաժամ կա թե չկա
հարցին պատասխանող յուրաքանչյուր մեկը, ով նամանավան դրանք, ովքեր պնդում են, որ սահմանադրական դատան ճգնաժամ չկա, նրանք պիտի ուղիղ պատասխանեն այդ հարցին։ Նրանք վստահում են սահմանադրական դատանի այն կազմին, որ այսօր նստած է սահմանադրական դատանի վարչական շենքում։ Եվ նրանք կվստահեին, որ նրանք անկողմնակալության, անկախության պահանջների պահպանմամբ ընտրական վեճերով կկայացնեն Հայաստանի համար ճակատագրական որոշումներ։ Այսօրվա դրությամբ, երբ որ մենք ասում ենք քաղաքացիների վերաբերմունք, մենք չենք կարող, ես չեմ կարող քանակապես ասել, քանի քաղաքացու, և դրա կարիքն էլ չունեմ։ Բայց ընդհանուր տպավորությունը, ընդհանուր մթնոլորտը և հանրության վերաբերմունքը կոնկրետ այդացյանի նկատմամբ այնպիսին է, որ եթե որևէ մեկը ասի «Այո», դուք նրանից պարզաբանում կպահանջեք։ Եվ ոչ ոք ձեզնից պարզաբանում չի պահանջի, երբ որ դուք ասեք «Ոչ»։ Հասկանալի։ Բոլորի համար հասկանալի կլինի։ Եվ այս կապակցությամբ ես նաև նկատեցի, որ պարլամենտում մի քանի քաղաքական ուժեր իրենց դիրքորոշումը արտահայտելուց առաջ պաշտպանվելու համար, որ չեն պաշտպանում սահմանադրական դատարանի հետ կազմին, իրենց խոսքը սկսում են նրանից, որ մեր աչքի լույսը չի կամ մենք չենք ուզում պաշտպանենք, բայց ես պարզ հարց եմ ուզում տալ. Ինչու դուք չեք ուզում պաշտպանել ձեր բարձրագույն դատականացիան? Եվ միայն հենց այն փաստը, որ դուք չեք ցանկանում պաշտպանել այդ բարձրագույն դատականացիան, չի խոսում են մասին, որ դուք չեք կարող շարունակել պահել դա։ Այսինքն, մինչև երբ է դա շարունակվելու, մինչև որ հաջորդ սխալը դա պիտի շարունակվի։ Խոսքը չպահելու տեխնիկայի մասին է, ի վերջո, չէ՞։ Հիմա ընդունվեց որոշում առաջին ընթերցմամբ, հա, օրինագիծը վաղաժամկետ թոշակի ուղարկելու մասին սահմանադրական դատարանի անդամներին։ Եվ Վենետիկի հանձնաժողովը որքան հասկանում եմ, ասել է, որ այստեղ ոչ մի խնդիր չկա, եթե Ա. թոշակի գնալը լինի խիստ կամավոր, և Բ. Հանկարծ չստացվի, որ 7 հոգի միաժամանակ ուրեմն հանկարծ գնան թոշակի և ընդհանրապես մնա 2 հոգի։ Այդ ընդունում եք այդ վերապահումները։ Նախ ես չեմ ցանկանում մեկնաբանել Վենետիկի հանձնաժողովի հետ դիրքորոշում այդ հարցի վերաբերյալ։ Ես առհասարակ բազմից սարտահայտվել եմ այս կապակցությամբ, և ես ցանկանում եմ կրկին նշել և հեռուստադիտողների համար պարզաբանել իմ այդ դիրքորոշումը, հիմնավորումով Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումներն ու կարծիքները այս և նման այլ հարցերի համար կապակցությամբ ինձ համար երկրորդական, երրորդական նշանակություն ունեցել է։ Վենետիկի հանձնաժողովը միջկառավարական, միջպետական, փորձագիտական հարթակ է, որը ընդամենը խորհրդատվական կշիռ ունեցող կարծիքներ և եզրակացություններ է տրամադրում պետությունների կառավարություններին, իրեն դիմաց պետությունների կառավարություն, հատուկ ընթացակարգ է, եւ այլն։ Վենետիկի հանձնաժողովի կարծիքը ինձ համար ունի ընդամենը խորհրդատվական կշիռ, և ես դրանից ավել դրան չեմ տալիս։ Առաջին, երկրորդը, իհարկե սա պիտի լինի կամավոր։ Ես չեմ խոսում նախագծի մասին, ես նախագծի մասին չեմ ցանկան կարծիք ասել, ես խոսում եմ սկզբունքի մասին, վաղ կենսաթոշակային սխեմայի սկզբունքի մասին, որը իմ կարծիքով լիովին ողջունելի է, և լիովին ես ամբողջությամբ ողջունում եմ, որ պետությունը գնում է նման լուծման։ Իհարկե դա պիտի լինի կամավոր, որովհետև այսինքն այստեղ խնդիրը նույնիսկ քննարկման առարկա չի եղել։ Ես չգիտեմ ինչի է հենց հատկապես Վենետիկի հանձնաժողովի աստիճան կենտրոնացել կամավոր այդ հասկացության վրա, բայց իրականում դա ի սկզբանե դեռևս 2019 թվականի հունիսին իմ առաջարկով, երբ որ նշել եմ բացարձակապես կամավորության տիրույթումը, սա իրականում ճգնաժամի լուծման ինքնին միջամտություն չի, սա ճգնաժամի լուծումից առաջ միջավայրի ձևավորումը, և սա շատ ողջունելի մոտեցում է պետության կողմից, սա երկու ասպեկտով ողջունելի։ Նախ սա հարգանքի դրսևորում է հենց սահմանադրական դատանի անդամների նկատմամբ։ Այս նախագծի փիլիսոփայությունը, այս տեսակի սխեմաների փիլիսոփայությունը այն չէ, որ եկեք մենք ձեզ փող տանք, դուք դրա դիմաց հրաժարական տվեք, ոչ։ Այս սխեմաների փիլիսոփայությունը հետևյալն է. մենք ունենք ճգնաժամ, և դրա լուծման դեպքում, դուք ձեր ներդրումն ունենալու դեպքում, մենք որպես պետություն ամեն ինչ անելու ենք, որպեսզի դուք և ձեր ընտանիքի անդամները ընդհանրների բարեկեցությունը չտուժի։ Դա անբարոյական չի, կոռուպցիա չի, ինչպես որ խորհրդարանում ասվել է։ Անբարոյականություն բառը խորհրդարանում չի ասվել, ես դրան հատուկ անդրադարձ եմ կատարելու, ես շատ ցավում եմ, որ այն ասվել է կոնկրետ սահմանադրական դատարան անդամի կողմից։ Կոռուպցիան է ասել։ Բացարձակապես կապ չունի։ Նման պատկերացումներ ունեն մարդիկ, որոնք ընդհանրապես չեն շփվել այս տեսակի ճգնաժամերի լուծման և միջազգային և ներազգային փորձին։ Այսպիսի սխեմաներ կիրառվել են,
չեմ ուզում ասեմ, որ այս պետություններում կիրառվել են եւ հետեւաբար մեր մոտ նորմալ է։ Ես նկատի ունեմ, որ սա այն աստիճան ունիվերսալ սխեմա է, որ այն մեկը մյուսից առանձին կիրառել են տարբեր պետություններ, եւ այսպիսի սխեմաները հիմնականում կիրառվում են բարձրագույն դատական ասիաններում կամ դրանց շուրջ առաջացած ճգնաժամերի դեպքում, որտեղ ինչպես ասեցի, առաջին հերթին սա բարարհարգանքի դրսևորումը սահմանադրական դատանի անդամների նկատմամբ պետության գործադիր և օրենսդիր իշխանության մարմինների կողմից, և մյուս կողմից սա յուրաքանչյուր իրավական և քաղաքակիրթ պետության իր բարձրագույն դատարանի անդամներին վերաբերվելու նվազագույն չափանիշ է։ Այսինքն, նույնիսկ այն դեպքում, երբ որ մարդիկ նույնիսկ ճգնաժամերից դուրս իրավիճակներում և բարձրագույն դատական բազմաթիվ պետություններում բարձրագույն դատական ատյանների անդամները, դատավորները ունեն ցանկացած պահին, որոշ պետություններում ունեն ցանկացած պահին կենսաթոշակի անցնելու հնարավորություն, իրենց կենսաթոշակը այդ պահից սկսած հաշվարկված գրեթե իրենց աշխատավարձի չափ հաշվարկվելու։ Այնպես որ սա որևէ տարօրինակ, ես այս սկզբունքի կիրառման մեջ ոչ միայն որևէ տարօրինակ բան չեմ նկատում, սա շատ հստակ ուղերձ է նաև սահմանադրական դատարանի անդամներին, որ իմ պատկերացմամբ նրանց ընդամենը մեկ, ինչպես պատկերավոր ասում են, մեկնված ձեռք է, եւ այդ մեկնված ձեռք սեղմումը իր բոլոր սոցիալական երաշխիքներով ամբողջությամբ պիտի պաշտպանվի պետության կողմից, պետության բոլոր իշխանության ճյուղերի կողմից։ Կա երկու տարբերակ, այսինքն ծայրահեղ տարբերակ, բոլորը հրաժարվում են, մնում է ճգնաժամը, կամ կները քանակի մասին մոռացավ, 7 հոգի հրաժարվում է, ահա, ես որևէ խնդիր չեմ տեսնում, կամ 7 հոգի գնում է թոշակի, էլի ճգնաժամ է, ես բացարձակապես որևէ խնդիր չեմ տեսնում, նույնիսկ եթե 7 հոգին միաժամանակ հրաժարական ներկայացնեն, մի որոշ ժամանակով դատարանի գործունեությունը դրանով կասեցվելու է, փաստացի կասեցվելու է, բայց դա ոչ մի իրենից այնպիսի մեծ խնդիր չի առաջացնում, ինչպիսի խնդիր առաջացնում է դեմոկրատական լեգիտիմությունից և սահմանադրական լեգիտիմությունից զուրկ սահմանադրական դատարան ունենալը։ Պատկերացրեք, ցանկացած լուծման դեպքում ցանկացած բացասական հետևանքը չի կարող հավասարվել այն հետևանքին, ինչին հենց հիմա Հայաստան կա։ Ես հիշեցնում եմ ձեզ, այս պահին քաղաքացիները ազատ ընտրության իրենց հնարավորությունը չեն կարող իրականացնել, ոչ հանրակրվեների, ոչ ընտրությունների միջոցով։ Անկախ նրանից, ինչ նպատակադրվածությամբ կամ նվիրվածությամբ գործադիր կամ օրենսդիր իշխանության մարմինները կդիմեն այդ ընտրությունների կազմակերպման և օրինականության գործընթացը վերահսկելու, ցանկացած մասնակից իրավունք է ունենալ, ոչ թե ցանկացած մասնակիցների հստակ ցանկ, իրավունք է ունենալու դիմելու, հասկանալի, արդյունքները բողոքարկելու։ Ես ուզում էի հարցնել մյուս ծայրահեղությունը, իսկ եթե ոչ ոք չի համաձայնում գնալ թոշակի, ի՞նչ է, ուրիշ գործիքներ։ Դա ինձ չպիտի հարցնեք, ես դա լավ, թող խորհրդարանը մտածի, հա։ Ինչպես եք վերաբերում, տրամաբանական է արդյոք ընդհանրապես, որ քաղաքական մարմինը, խորհրդարանը ընտրում է ապակաղաքական մարմնի անդամներին, այսինքն սահմանադրական դատարանի դատավորներին, օրինակը պետք է ներողություն ձեր վրա բերեմ, հա, սահմանադրական ազգային ժողովի մեծ ամասնությունը մերժել է լավ մասնագետներին, բայց ասում են լավ մասնագետներին, բայց ապակաղաքական մարդկանց մերժել է, որպիսի դարձյալ լավ մասնագետի, բայց քաղաքականացված մարդու դարձնի սահմանադրական դատարանի դատավոր, այսինքն այստեղ արդյոք շատ ուժեղ չի արտահայտված քաղաքական, ուրեմն, բաղադրիչը, նախ սա սահմանադրական ճանապարհն է, այսինքն արդյոք ընդունելի է, ընդունելի չի, արդյոք օրինական է, համարենք, սա սահմանադրական միակ ճանապարհն է, բայց ձեր հարցադրման կապակցությամբ շատ կարևոր ճշտում կատարեմ, շատ ճիշտ ասեցի քաղաքականացված իմ կապակցությամբ, ես չգիտեմ ով իր կապակցությամբ քաղաքական, իր վերաբերյալ քաղաքականացված լինելը բացասական է համարում, թե ոչ, մինչ այդ պահ, հա, մինչ այդ ընտրության և երթումը տալու պահ, ես ոչ մի կերպ չեմ մերժում և չեմ հերքում, որ ես քաղաքականացված եմ եղել, ես պիտի հպարտանամ նաև դրանով, դա շատ կարևոր է եղել, լսեք, ես մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող փաստաբան եմ եղել, իմ վստահորդների մեծ մասը քաղաքական դատավարությունների արդյունքում իրենց ընդհացակարգային և այլ իրավունքների խախտումների զոհեր են եղել,
Իմ վարած գործերի մեծամասնությունը կապված է եղել քաղաքական իշխանության կամայականությունների հետ։ Դրանք արդյունք են եղել քաղաքական իշխանությունների կամայականությունների։ Իմ կողմից ներկայացվող գործերը եղել են պետության դեմ ներկայացվող գործեր, ընդ որում այդ գործերի մեջ շատ բարձր բաղադրիչ է ունեցել, մեծ բաղադրիչ է եղել քաղաքական։ Երբ որ դուք ասում եք քաղաքական, իմացեք մարդու իրավունքների ոլորտ ընդհանրապես, եւ ժողովրդավարության պաշտպանության ամենաքաղաքականացված ոլորտն է։ Այլ խնդիր է, որ այդ անձինք, այդ տեխնացիոնը չպետք լինեն կուսակցականացված։ Կուսակցականությունը նեղ քաղաքական խմբավորման շահերին կամ նրա իդեալներին սպասարկելու, երդում տալու, եւ դրա հավատարմությունը, դրան հավատարմությունը հավաստող անձինք են եւ այն կապերի արկայությունն է, որոնք հնարավոր չի լինում կամ առնվազն հանրության աչքում չեն դադարում պաշտոնավարման ողջ ընթացքում կամ պաշտոնավարման ինչ-որ ընթացքում։ Դրա համար քաղաքական ասվածը պիտի հստակեցվի, որովհետև օրինակ այսօրվա դրությամբ սահմանադրական դատարանում ներկայացված դիմումների գերակշիռ մասը քաղաքական հարցերի է վերաբերվում։ Գերակշիռ մասը, ի վերջո, սահմանադրությունը մեկնաբանող հատյանն է, ամենաքաղաքական ակտը։ Այդպիսի մի տեստ, հա, ենթադրենք, դուք սահմանադրական դատարանի դատավոր եք և վիճարկվում են ընտրությունների արդյունքները, ձեզ դիմում են Քոչարյանի կողմնակիցները և վիճարկում են արդյունքները, և ձեզ դիմում են Տեր-Պետրոսյանի կողմնակիցները և վիճարկում են արդյունքները։ Դուք նույն վերաբերմունքը կցուցաբերեք։ Ես ներկայացնելու եմ սահմանադրական դատանի կազմին իմ ողջ կապվածությունների սպեկտրը։ Իմ բոլոր հարաբերությունները սկսված 2019 թվականի ապրիլի, կներեք, հունիսի 20-ից մինչև այդ պահը, և սահմանադրական դատանի դատավորներին վերապահելու եմ, որոշելու արդյոք ես անկողմնակալ կարող եմ լինել այդ գործով, թե չէ։ Մինչև այդ ես ինքս ինձ համար պիտի համոզված լինեմ անկողմնակալության, և եթե ես անկողմնակալության հետ կապված կասկածներ ունեմ այդ հարցում, ես նույնիսկ նրանց որոշմանը չեմ սպասելու։ Իդեպ սահմանադրական դատանի մասին սահմանադրական օրենքը այս կապակցության փոփոխության կարիք ունի։ Ես չգիտեմ, դուք այսօրից հարցնելու եք երևի, թե ես ինչու չեմ աշխատում, կամ աշխատել չեմ, ես դրա համար վերջին հարցը դա պետք է լինի, Վահե, հնչել է քննադատություն, որ դուք չեք աշխատում, բայց աշխատավարձ եք ստանում, խնդրում եմ դա պարզաբանեք։ Ես աշխատում եմ, երևի քննադատողները նկատի ունեն նիստերին չեմ մասնակցում, այն միջոցառումներին, որոնք նիստ են համարվում, հաջողություն, ես չեմ համարում, որ դատարան կա, որպես ես դրա նիստերին մասնակցեմ։ Հայաստանը դեռ չունի դեմոկրատական լեգիտիմություն և սահմանադրական լեգիտիմություն ունեցող դատարան։ Եվ ես երեսպաշտությամբ զբաղվելու ոչ մի ցանկություն չունեմ։ Եվ ես քաղաքացիների առջև այս կապակցությամբ լրացուցիչ արդարանալու որևէ ցանկություն չունեմ, որովհետև ես համոզված եմ, յուրաքանչյուր քաղաքացի հասկանում է ինչի մասին է խոսքը։ Ես չեմ կարող իմ պաշտոնի անվտանգությունն ապահովելու համար, որպեսզի իմ դեմ նման պահանջ չներկայացվի հատուկ ընդհանցակարգերով կամ քաղաքապահական պատասխանատվության չընդարձի, դեմ գնալ այն սկզբունքներին, որոնք ոչ միայն իմն են, այլ նաև Հայաստանի Հանրապետության մի կոնտրոլենք իշխանության թևերը, քաղաքացիների գրեթե մեծամասնության դիրքորոշումը, եթե ես ասում եմ քաղաքացիների մեծամասնության դիրքորոշում, ես նկատի չունեմ քաղաքացիների քանակապես դիրքորոշում, ես նկատի ունեմ այն քաղաքացուն, որին ես վերաբերվում եմ բանականության, բարոյականության, բարեխղճության և օրինապահության կանխավարկածով։ Եվ ես վստահ եմ, որ նման որակներով ոչ ցանկացած քաղաքացի ես յուրաքանչյուրին վերաբերվում եմ դրանցով։ Վստահ եմ, որ այդպիսի դատարան չունի Հայաստան, և ես նրան չեմ բացատրելու, թե ես ինչի չեմ մասնակցում այդ նիստերին։ Ես հուսով եմ, որ այդ օրը մոտենալու է, որ ես սկսելու եմ մասնակցել այդ նիստերին։ Իմ երանելի պահը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Հեռանկարի տաղավարում է սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը։